Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հաճախ խաղաղության մեր խոստման մասին խոսելիս դուք հողում կատարում եք կառավարության ծրագրին եւ անշուշտ այնտեղ այդ խոստումը բյուրեղացած է որպես ամենամեծ հանձնառություն, սակայն ես շատ լավ հիշում եմ 2021 թվականի մեր քարոզարշավը եւ այն երկու խոստումները, որոնք մենք մեր ժողովրդին տվել ենք, դրանցից մեկը իսկապես խաղաղության օրակարգն է եղել, այլ բան, որ կառավարության ծրագրում այդ խաղաղության օրակարգը արդեն առանց բայցերի էր, քարոզարշավի ժամանակ քաղաքացիների հետ շփումների արդյունքում, նաև ինչպես դուք եք շեշտում, քաղաքացիների կողմից այդ օրակարգը հավանության արժանացնելու ավելին նույնիսկ ձևավորելու տեսանկյունից մեր մյուս խոստումը, իմիջիայլոց այդ քարոզարշավի ժամանակ է նաև որ դուք առաջին անգամ իմ հիշողության մեջ խոսել եք Հայաստանի մասին որպես այն ավետյաց երկիրը, որտեղ կաթումեղր է հոսում։ Երկրորդ խոստումը, որ այդ քարոզարշավի ժամանակ մենք տվել ենք, եղել է պողպատե մանդատը եւ Հայաստանում կարգուկանոնի հաստատումը։ Իմ տպավորությամբ վերջին շրջանում մեր քաղաքացիները գրեթե չեմ լսում, չեմ տեսնում, որպեսզի արտաբերեն վերջ թավիշին արտահայտությունը, իմ տպավորությամբ նաև այդ խոստումն է իրագործված, եւ ուզում եմ ձեզ հարցնել, եթե փորձենք մեր հաջորդ մանդատը, որը մեր ժողովրդից խնդրում ենք, մի որևէ կերպ բնորոշենք, ինչպես այն կանվանեք, ճիշտ ասած, մեր խոսույթից ինձ մոտ տպավորություն է ստեղծում, որ կարելի է այդ մանդատը անվանել օրինակ սովորական մանդատ, որովհետև իսկապես մենք նորմալության մի դարաշրջան ենք մտել խաղաղության հետ զուգահեռ, կարելի է նույնիսկ նաև անվանել սահմանադրական մանդատ, որտեղ այնուամենայնիվ որոշակի կարևորագույն օրակարգեր ունենք, որոնք պետք է առաքենք, այսպես ասած, մեր հաջորդ, եթե ընտրվենք իհարկե, հաջորդ մանդատի շրջանակներում։ Գիտեք, ես միանշանակ այդ մանդատը կանվանեի խաղաղության մանդատ, որովհետև գիտեք, նախորդող շրջանում ես մեր կուսակցության համաժողովում էլ ասացի, եկեք ի վերջո խոստովանենք, որ 2021 թվականի մեր նախընտրական ծրագիրը եղել է միջին վիճակագրական պսևդո-դաշնակցական նախընտրական ծրագիր։ Եվ մենք այդ ծրագրով գնացել ենք ժողովրդի մոտ, եւ ժողովրդի այդ ծրագիրը մի կողմ ա դրել, եւ մեզ ավանդել է ուրիշ օրակարգ։ Եվ մենք այստեղ նրբությունն է, որ մենք հենց ժողովրդից սերող քաղաքական մեծամասնություն ենք։ Մենք պորտալարով կապված ենք ժողովրդի հետ, մենք չենք կարող այդ պատգամը չլսել։ Եվ այս սոցիալ հոգեբանական փոփոխությունը, որի մասին ես ասում եմ, դա ժողովուրդն արել, պատվիրել, մենք էլ իրականացրել ենք։ Եւ մենք այդ առաջիկա մանդատը մենք մեր կարգախոսը տեր կանգնիր խաղաղությանը եւ պետքա ժողովուրդը խաղաղության մանդատին տեր կանգնի եւ այն ի կատարում հանձնի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որովհետեւ տեսեք, ես նոր ինչ էինք խոսում, երբ որ կա խաղաղություն, մնացած թոշակն էլ կա, առողջության ապահովագրությունն էլ կա, պողպատե մանդատն էլ կա, իմիջիայլոց այդ բանը չի նկատվում այդ կապերը, որովհետև էլի եմ ասում, երբ որ էսկալացիոն տրամաբանություններ կա, այնուամենայնիվ առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ տեղում օրակարգի այդ հարցերն են, այն մյուս հարցերը իրենց կարևորությունը խամրում է, հասկանալիորեն եւ ընդունելիորեն, որովհետև առավել եւս այն պայմաններով, երբ որ հազար ու մի ներքին եւ արտաքին կապեր կան, որոնք ինչ որ ազդեցություններ կարող են ընդհանուր իրադրության վրա ունենալ։ Խաղաղությունը ամեն ինչ է, եւ խաղաղությունը սովորական դարձնելու մանդատն է այդ մանդատը, որ մենք հաջորդ հնգամյա շրջանում արդեն իհարկե սկզբի հատվածում մենք գործողություններ կունենանք անելու, ինչի մասին խոսեցի, խաղաղության համաձայնագիրը ստորագրել, վավերացնել, թրիփ նախագծի իրագործում եւ այլն, եւ մենք պետքա 27-28 թվականների կեսին արդեն խաղաղությունը լինի այնքան սովորական, ինչքան որ դրանով իրենով այլևս ոչ մեկի չզարմացնես։ Ինչպես հիմա Հայաստանում այլևս հեսա մենք հիմա 3 ամիս է անցել, մենք էլ ենք զարմանում, բոլորն էլ զարմացած են առողջության ապահովագրությունից։ Հեսա կտեսնեք, որ օգոստոսին դրանով արդեն ոչ մեկի չես զարմացնի։ Հեսա կտեսնեք, որ օգոստոսին սեպտեմբերին ուրիշ խնդիրի հայտ կգա։ Արդեն ի հայտ կգա, որ այս մի դետալը այնքան էլ լավ չի աշխատում, պետք է այս դետալը լավ արկել, այն մի դետալը,
Հիմա առաջիկա մանդատը միանշանակ պետք է լինի խաղաղության մանդատը, խաղաղությունը սովորական դարձնելու մանդատը եւ խաղաղությունը ինստիտուցիոնալ դարձնելու մանդատը եւ կարծում եմ, որ ամենակարևորը դա է։ Ու այս տանիքի ներքո եւ ջրի հարցը, եւ սոցիալական հարցը, եւ մնացած ենթակառուցվածքների հարցը իհարկե կլուծվի։ Շնորհակալություն, արձագանք համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, իսկ սահմանադրության վերաբերյալ ինչ նորություն ունեք մեզ հետ կիսելու։ Ես կարծում եմ, որ մեր գործող սահմանադրությունը ի թիվս լեգիտիմության խնդրից եւ բազում այլ խնդիրներից ունի մի այլ մեծ թերություն, մեծ համառություն է պահանջվում այն սկզբից մինչև վերջ կարդալու համար։ Ես անկեղծորեն կաջակցեի այնպիսի մի սահմանադրության տեքստին կկարողանայի աջակցել, որը նաեւ այնքան կարճ է, որ մենք կարող ենք հույս ունենալ, որ մեր քաղաքացիների մի որոշակի տոկոս, մեծ տոկոս այն սկզբից մինչև վերջ կարող է ընթերցել։ Նկատի ունեմ ժամանակի դիտանկյունից, խրթինության դիտանկյունից, իրավագիտական տերմինաբանության եւ ծանրաբեռնվածության եւ կարծում եմ, որ ինչպես նշել ենք, շատ կարեւոր է, որպեսզի մենք ընտրությունների գնանք այդ տեքստի հրապարակված լինելու պայմաններում, որպեսզի մարդիկ նաեւ մեր հետագա պլանների մասին իմանան։ Շնորհակալ եմ։ Գիտեք, սահմանադրության հետ կապված ես երեք արտահայտվել եմ մասնավորապես նախորդ 5 տարվա հետ կապված մի խնդրեմ կա, որի վերաբերյալ մենք դեռ շատ լուրջ դիսկոմֆորտ ունենք, այդ արդարությունը եւ արդարադատությունն է։ Որովհետեւ այո, մենք պետք է ընդունենք, ես էլ անկեղծ ասեմ, եւ մենք բոլորս էլ շատ հաճախ Հայաստանում անարդարության եւ անարդարադատության զգացում ունենում ենք, բայց այստեղ խնդիրը հետեւյալն է, մի X պահի մենք գալիս ենք պատասխան անհրաժեշտության առաջ ենք կանգնում պատասխանելու մի հարցին, իսկ ի՞նչ է արդարությունը։ Իսկ ի՞նչ է արդարադատությունը, ո՞րն է արդարությունը եւ ո՞րն է արդարադատությունը։ Իմ պատասխանը այդ հարցին միանշանակ է եւ աներկա։ Արդարությունը եւ արդարադատությունը համապատասխանությունն է սահմանադրությանը եւ սահմանադրությունից բխող օրենքներին։ Եվ թվում է, թե ամեն ինչ ճիշտ է։ Այստեղ մի ուրիշ խնդիր կա, որ երբ որ սահմանադրությունը ժողովրդի կողմից ընդունված չի, ցանկացած գործողություն ընկալվում է որպես անարդարություն։ Եվ ընդհակառակը, երբ որ սահմանադրությունը ժողովրդի կողմից ընդունված է, եւ ժողովուրդը ընդունում է, որ ես մի հատ ամենապարզ օրինակը բերեմ, երբ որ քաղաքացին ինչ որ մի զանցանքի համար տուգանվում է, դա միշտ նյարդ է առաջացնում։ Ցանկացած մեզնից ով որ տուգանք է ստացել միշտ դա նյարդայնացնում է մարդուն, եւ այդ նյարդը միշտ լարում է ստեղծում պետության եւ հասարակության միջև, անկախ նրանից ինչքանով ենք մենք դա ընդունում։ Ինչը պոտենցիալ վտանգ է պետության կայունության համար։ Բայց ես հարց եմ տալիս, որ դեպքում է, որ այդ նյարդը չի առաջանա կամ այդ նյարդը ընդհանրապես կբացառվի դրա վտանգ լինելը։ Մի դեպքում, երբ որ քաղաքացին այդ տուգանքը ստանալիս ընդունի, որ դա իր կողմից ընդունված եւ ձեռք բերված պայմանավորվածության իրականացում է։ Հայաստանի երրորդ հանրապետության պատմության մեջ երբեք քաղաքացիների 50+1%-ը չի քվեարկել Հայաստանի սահմանադրության օգտին։ Այսինքն Հայաստանում հաստատված իրավակարգը բան ունի եւ քաղաքացու միջև ալերգիա կա, որովհետեւ քաղաքացին չի հասկանում այս իրավակարգը ով է ստեղծել, ոնց է ստեղծել։ Եվ ես պետության արդարության եւ արդարադատության համար շատ կարեւոր եմ համարում, որ ի վերջո Հայաստանում լինի սահմանադրություն, որը քաղաքացին կհամարի կընդունի անհրաժեշտ թվով ձայներով ազատ կամ արտահայտման, որ դա իր պայմանավորվածությունն է իր պետության ներսում ապրելու եւ ուրիշ քաղաքացիների եւ պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների հետ հարաբերությունների կանոնների եւ ավելին մեզ ծայրահեղ անհրաժեշտ է երթվյալ ատենակալների ինստիտուտի ներդրումը, որը առանց սահմանադրական փոփոխության հնարավոր չի։ Որովհետև ես մի անգամ առիթ ունեցել եմ, նախկինում ինչքան խոսել ենք երթվյալ ատենակալների մասին, ասում են դե գիտեք ինչ փոքր երկիր է, մեկը մյուսին ճանաչում են, բարեկամ, բայց չհասկացա, այդ ոնց է քննիչի համար փոքր երկիր չի, դատախազի համար փոքր երկիր չի, դատավորի համար փոքր երկիր չի, հենց բանը հասնում է քաղաքացու համար երկիր միանգամից փոքրանում է։ Ոչ, այսօր մենք արդարադատության ոլորտում ունենք լուրջ խնդիրներ։ Եվ ես երեք փափուկ ասեցի, բայց կարամ ավելի պինդ ասեմ, որ մենք այո, գործ ունենք, մենք գործ ունենք
Շատ ոլորտներում մենք մաֆիայի դեմ ենք պայքարում եւ այդ մաֆիան իր մետաստազները ունի բոլոր տեղերում։ Այդ մաֆիան իր մետաստազները ունի ազգային ժողովում, կառավարությունում, դատարաններում, դատախազությունում, քննչական մարմիններում, ոստիկանությունում, բոլոր տեղերում։ Եվ մենք պետք է այդ բանից վիրահատական ճանապարհներով արդեն այսքան բանը խիմիոթերապիան այլևս էֆեկտ չի տալի։ Մեզ պետք է վիրահատական ճանապարհներով լուծել այդ թվում արդարադատության հարցը։ Հերիքա բանի ժողովրդի ներվերը ինչքան կարելի է քայքայել։ Ինչքան կարելի է քայքայել։ Ասենք մի կենտրոնից կառավարող բուծած բանի ես էլ եմ ասում ալա բանի Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը արդարադատությունը հիմա ինքը իրան վերարտադրում է։ Պետք է այդ վերարտադրության բանը կտրել, մետաստազը կտրել ընդհանրապես եւ այդ բանը, այդ քաղցկեղը հեռացնել ուղիղ վիրահատական միջոցներով, որովհետեւ այլևս էլ տեղ չկա, որովհետեւ խայտարակություն է այսօր Հայաստանում արդարադատության համակարգում այն ինչ որ տեղի է ունենում։ Ինչքան էլ մենք օգնում ենք, աջակցում ենք, ուզում ենք այնց անենք, որ առաջ գնա փոփոխություն, բայց այդտեղ օրգանական process կա, օրգանական խնդրեմ կա։ Այդ համակարգը ժողովրդի հետ կապ չունի։ Հայաստանի Հանրապետությունում չի կարող լինել իշխանության մարմին, որը չի բխում ժողովրդից։ Այսօր փաստա որ արդարադատության համակարգը ժողովրդից չի բխում։ Եվ Հայաստանում պետք է ունենալ այնպիսի արդարադատության համակարգ, որը բխի ժողովրդից։ Սա լինելու է բացարձակ առաջնահերթություն, ջրի խաղաղության հետ մեկտեղ։ Բայց էլ եմ ասում, ինչի միջև հիմա մենք սա չենք արել, որովհետև դա առանց սահմանադրական փոփոխությունների հնարավոր չի։ Դա հնարավոր է միայն սահմանադրության փոփոխություններով, եւ մենք դա պետք է անենք։ Կներեք, նոր սահմանադրությամբ ընդունվա։ Սահմանադրության փոփոխություններով էլ հնարավոր չի։